Կոնգրեսի շենքի վրա Միացյալ Նահանգների դեռևս գործող նախագահ Դոնալդ Թրամփի աջակիցների հարցակումը երկրի համար ուղղակի հայտարարություն էր, ասում է Կալիֆոռնիա Կուրիեր 30-ի գլխավոր խմբագիր Հարութ Սասունյանը։ Գերտերության պատմության մեջ սա երկրորդ հարցակումն էր պետական նշանավոր կառույցի վրա։ Այսպիսի բաներ երբեք չեմ ասում Միացյալ Նահանգներում, այլ բավարար են երրորդ աշխարհի հետամնաց երկրներում։ Կապիտոլիումի շենքներ խուժելու նպատակը ընտրությունների արդյունքների վավերացմանը խանգարելն էր։ Կատարվածը պատմական իրադարձություն համարող հայ խմբագիրը հայտնեց, որ խուլիգանական արարք հրահրելու համար Դոնալդ Թրամփի դեմ իրավական գործընթաց չի կարող սկսվել այս պահին, քանի որ սահմանադրությունը թույլ չի տալիս։ Հնարավոր կլինի նրա դեմ գործ սկսել, եթե նախագահին ամստահություն հայտնեն կառավարության անդամներն ու փոխնախագահը։ Եթե փոխնախագահը եւ նախարարները մեծամասնությամբ որոշեն, որ նախագահը գայուն մտքով մարդ չէ, անգայուն է, եթե պետք է հեռացվի պաշտոնից, այնուամենայնիվ կարող են իրենից հերպազատվել, բայց այդ էլ անելու համար շատ քիչ ժամանակ կա։ Սասունյանի խոսքով, սակայն, մեկ կարևոր անհանգստություն կա. Թրամփը կարող է Իրանի դեմ դուրս գալ, որպեսզի դրանով շեղի ժողովրդին ու նրանց ուշադրությունը գրավի։ Թրամփը վերջին 12 օրերին մի մեծ հարձակում կազմակերպի կամ Իրանի թեմ կամ մի այլ դեղ, որպեսի ուշացյունը շեղի ժողովրդին իր հիմարություններից և ամերիկյան ժողովուրդը իր գողին կանգնի, որպես իրենց նախագահը ընդդեմ ճշնամին։ Իրանի դեմ հնարավոր հարցակումը միայն Թրամփի անձով պայմանավորել պետք չէ, ասում է ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի հիմնադիր Սուրեն Սարգսյանը։ Միացյալ Նահանգներ Իրան հարաբերությունները վերջին 1 տարում առավել սրված են, հատկապես իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանի իսպանությունից հետո։ Իրանի դեմ ինչ-ինչ գործողություններ իրականացնի եւ հետո իր գործողությունների արդյունքում հաջորդ վարչակազմ ստիպված լինի գնալ այն ճանապարհով, որը որ իր համար նախատեսել է, նախագծել է, նախանշել է Թրամփի վարչակազմը։ Սա իհարկե չի կարելի բացառել, սրա հավանականությունը նույնպես կա։ Մենք պետք է հույս ունենանք, որ նման զարգացումներ չեն լինի։ Մեր արտաքին սահմանը, Իրանը, մեր բարևան պետությունը հայտնվում է, ենթադրենք, ռազմական գործողությունների մեջ ներքաշված։ Բնական է, որ մենք կորցնում ենք արտաքին սահման, վտանգված է լինում առանց այդ էլ մեր Հայաստանի Հանրապետության տարածքը, նույն Սյունիքն է վտանգված լինելու, դրանից բնականաբար օգտվելու են ադրբեջանցիները, օգտվելու են թե թուրքերը։ Ամերիկյան հետ տոնական իրադարձությունները ոչ թե հայտարարություն են, այլ ճգնաժամի սկիզբ, նշում է Սարգսյանը։ Սա ճգնաժամի շարունակությունն է եւ շարունակականությունն է, կարելի է նաեւ ասել այն առումով, որ իհարկե Թրամփը նախագահականություններում պարտվել է, բայց չի ունենալ իրավունքը, եւ բնականաբար ինչ-որ պայքարելու բոլոր հնարավոր իրավական եւ քաղաքական Քաղաքագետի դիտարկմամբ մինչև հունվարի 20-ը նորընտիր նախագահի երթմնակալության օրը քաղաքական ցնցումներ էլի կլինեն, բայց ոչ այս ծավալի։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։